Այ հեղափոխական դաշնակցություն, չարեքի մեխանիկը, ամեն մի հարցունի մեկ պատասխան, փորձեն գտնել բանալին և բացել այս չարեքի մեխանիկայի դռները, որբիսի հայը հասկանա, թե ինչ է կատարվել աշխարում, իր նկատմամբ հիմնականում ովքեր են կատարել դավադրությունները և ազգի ոչնչացումը։ Հայերը, երբ որ արդեն ստիպված աշխարհի կառավարությունը հանձնեցին, այսինքն իրեն ձեռքից խլեցին անգլիացին աշխարհի կառավարությունը, անգլիացիք սկսեցին աշխատել սարդի օրենքով. Ամեն ինչ աշխարհում ինչ կատարվում էր, պետք է նրանք տեղյակ լինեին, պետք է նրանք անմիջապես հասկանային և ոչնչացնեին իրենց նկատմամբ վտանգը։ Օրինակի համար, եթե որևէ տեղ նոր զենք էր ստեղծվել, ապա անմիջապես նրանք իմանում են այդ մասին, վերացնում և առաջինը իրենք են նորից ստեղծում այդ զենքը, թույն առաջինը նորից իրենք են վերցնում մի տեղից մի տեղը և ունենալով ամբողջ աշխարհը իրեն ձեռքում, այսօր կարող են նույնիսկ Նիկարագուային, Հայաստանին հակառակորդ երկիր պատրաստել և ուղարկել ոչնչացնելու Հայաստանը։ Դա նրանց մեթոդներն է։ Բայց այս ամենը թողնենք, անցնենք հայ հեղափոխական դաշնակցությանը, նրանց զինանշանը սա է, խնդրեմ։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունը ստեղծվել է 1890 թվականին Օսմանյան կայսրությունում։ Ինչի համար է մեզ անհրաժեշտ կուսակցություն, երբ որ ամբողջ Հայաստանը գտնվում էր Օսմանյան կայսրության մեջ, իսկ մի մասը ռուսական կայսրության մեջ։ Ինչի համար էր մեզ սա հարկավոր, թե Օսմանյան կայսրությունում, թե ռուսական կայսրությունում ստեղծել կուսակցություն, և այդ կուսակցությունը մեզ ինչ էր տալու, ոչինչ։ Եվ զինանշանը շատ հոյակապ զինանշան են նրանք ընտրել, գույնը կարմիր գույն, այսինքն արյուն միշտ պետք է հոսի արյուն, երկրորդը իրեն ձեռքում է սուրը, որը պաշտպանում է, ովքեր արյունից փորձում են պաշտպանվել, նրանց թուրը ոչնչանում է, ովքեր փորձում են աշխատել, նրանց աշխատանքն է ոչնչացնում իրենց թուրը, նիզակը, ովքեր փորձում են մտածել, նրանց է ոչնչացնում։ Ահա դաշնակցության խորհրդանիշը։ Երեք տիպի մարդկանց հայերին, աշխատավոր մարդկանց, մտավոր մարդկանց և պաշտպան մարդկանց բոլորին վերացնել։ Եվ նրանց դրոշի գույնը, որը Լևոն Տեր-Պետրոսյանը մեջքը դեմ տալ, դոշը դեմ տալով վերցրեց այս դրոշը, ինչ է նշանակում կարմիր գույնը։ Կարմիրը նշանակում է դա, երբ որ փորձեն, հասկանան և բարձանան ինչ-որ հայեր, անմիջապես ոչնչացնել թող արյուն հոսի։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ներկայացնում է, որ սա նշանակում է մեր արևը։ Արևը կարմիր չի ընդհանրապես, ինչ է կարմիր մեր դրոշի վերին գույնը։ Կապույտ, մեր երկինքը, կապույտը դա ոչ թե մեր երկինքն է, կապույտը և նարնջագույնը դա արդեն իրենք վերցրել են այնպիսի գույններ, որ մեր պատմության հետ ընդհանրապես կապ չունենա։ Ասենք առաջ, Տիգրան Մեծի սխալների համար մինչ օրս մենք վճարում ենք և կործանվում։ Տիգրան Մեծ ինքը նշանակովի անձնավորություն էր, և Հայաստանի այդ ժամանակվա ղեկավարությունը իրավունք չուներ ատրպատականը փոխարինել մարդու հետ, հայրենիքը մարդու հետ չեն փոխանակում, քանի որ հայրենիքը, երկիր մոլորակը 5 միլիոն տարի դեռ պետք է գործի, իսկ Տիգրան Մեծը
վաղուց մահացել է, մնացել է միայն անունը։ Եվ Տիգրան Մեծի երկրորդ սխալը, որ 10,000 հրյաների այդ թվականին, Քրիստոսից առաջ, դա առելի թիվ է, 10,000 հրյաների փրկեց անապատներից և բերեց Հայաստանի ամենածաղկուն Ղարաբաղ, Արցախ կոչվող մեր տարածությունում բնակեցրեց, որոնք Հայաստանով մեկ տարածվեցին, իսկ հիմնական կորիզը մնաց Արցախում 91 թվականին հրյաները մեր հավաստի տվյալներով Արցախի բնակչության 30% էին կազմում, որոնց հետնորդն է նաև Վիտալի Բալասանյանը, որը փայլուն կատարեց Սերժ Նարիմանովի հրամանը և փուրը տվեց Սասնա ծառերին։ Եվ որ այս տականքը հայտարարում էր, Արցախի մի սանտիմետր հող տվողի գլուխը ես ինքս կկատրեմ, իզև որ Սասնա ծառերի մոտ նա դուրս եկավ, մենք անմիջապես արձագանքեցինք Սասնա ծառերին, որ վերջացրեք այս մարդը, ինչպես Նիկոլ Փաշինյանն եք դուք նշել, նույնպես նման անձնավորություն է, սա չի կարող ձեզ համար միջնորդ լինել։ Բայց Սասնա ծառերը միգուցե չստացան մեր հրահանգը, քանի որ նրանք ճակատի այլ մասում էին, միգուցե առհամարեցին, որը իրենց բերեց այսօրվա այն իրավիճակին, այս տականքի շնորի, որ Սասնա ծառերին խոշտանգում են այսօր, հիվանդ վիրավոր անձնավորություններին խոշտանգում են և այդ ամենը այս սրիկայի ուսերին է։ Տիգրանից հետո նաև տրթատին էին հայ իշխանները և թագավորական ընտանիքի անդամները ասել, որ սխալ քայլ ես կատարում, մեր երկրին հարկավոր չէ նման բան, մենք գիտությամբ ենք զբաղվում, բայց տրթատը գլխատելով Հայաստանի բնակչության 60%-ին, 40%-ի մոտ 40%-ին, ստիպողաբար ընդունել տվեց քրիստոնեություն կրոնը։ Այսինքն մենք հայերս, երբ որ անգլիացիք դարձան աշխարհի տերը, միշտ եղել ենք պալիգոն, որը հասկանալի է ձեզ այդ բառն եմ օգտագործում, առաջին փորձը կատարվել է միշտ հայերիս վրա, հետո ամբողջ աշխարհում, և մենք դրանից ուրախանում ենք, որ առաջին փորձ կատարված ճագարները կամ կռիսները մենք ենք հանդիսանում, որից հետո իբր Մաշտոցը ստեղծեց հայերեն տառերը, գնաց, գտավ, բերեց, մի մասն էլ ստեղծեց, որը նույնպես կեղծիք է, այն ազգը, որը ունի գիտություն և մինչ Քրիստոսը ունեցել է գիտություն, արվեստներ և արեստ, նա չէր կարող չունենալ գիր գրականություն։ Անգլիան նույնիսկ Սովետական Միության արխիվները ոչինչ ասեց, եթե այսօր Սովետական Միության արխիվները փորձեք գտնել և որևէ բան ապացուցել, չի լինի, 100 տարի հետո Սովետական Միության մասին նույնպես կմոռանան, եթե մարդկանց 10 սերունդ ստիպեն, որ գիր գրականություն ճանաչեն, ապա 11-րդ սերնդին նույնպես կարող են ասել, որ մարդ արարածը առաջացել է 50 տարի առաջ, նույն ձևով կարող են խաբել։ Ինչ եմ այստեղ տեղադրել Պյոտր առաջինի ռուսական ցարին, Պյոտր առաջինը ոչ միայն ինքը ղեկավարում էր Ռուսաստանը, այլև նա գիտնական էր, մարդը պետք է գիտության, տեխնիկայի հետ ունենա կապ, որպիսի հասկանա աշխարհը և նորմալ կառավարի տվյալ երկիրը։ Նա առաջինն էր ստեղծել ծովերի օվկիանոսների խորությունը չափող սարքը, երկրորդը իրեն եկել էին ասե, որ Շվեդիայում ստեղծել են պերպետում մոբիլը հավերժական շարժից, երկու հոգու նա վճարել էր ուղարկե այնտեղ, որպիսի ստուգեն, եթե այդ սարքը իրոք պերպետում մոբիլը գնեն,
Բայց սրա հանգեր տվել մանրամասը, որ կամ պետք է մնացեք ստուգեք այդ սարկը, դա կեղծիք է թե չէ։ Եվ այդ մարդի համբերատար մոտ մեկ ամիս սպասելուց հետո վերջապես իմանում են գաղտնիքը, և որ անդամներից մեկը մեջն է լինում, մյուսին գաղտնի ուտելիք և այլն հասցնում է երկրորդը, բայց երկրորդի կինը, որը գտնվել է այդ սարքի մեջ, բողոքել էր, որ իր ամուսինը մի ամիս նստած է այդ սարքում և իրենք նորմալ ուտելիք չունեն, և երկրորդ ընկերը փողով չի մատակարարում, և այդպիսով իմացվել էր, որ պերպետու մոբիլը չկա, դա կեղծիք է։ Ահա ինչն է, ինչ է այս մարդուն ներկայացնում, մենք էլ ցանկացած հարցում պետք է գտնենք կեղծիքը, որտեղ է կեղծիքը, որտեղ է ճշմարտությունը, որպեսզի հասկանանք։ Այժմ այդ կուսակցության գաղափարախոսությունը, դեմոկրատական սոցիալիզմ, հայկական ազգայնականություն և հակակոմունիզմ, քաղաքական հայացքներ, ձախ ուժեր, պաշտոնական գույնը կարմիր, թերթ, ամսագիր, դրոշակ, հեռուստատեսության ալիք այժմ երկիր մեդիա, միջազգային պատկանելություն, միջազգային սոցիալիզմ։ Ճիշտ է, այս անձնավորությունները Ռուսաստանի տարածությունում, Թիֆլիսում ստեղծեցին դա, բայց նրանք ազգությամբ ջհուդներ են, և հայերին ընդհանրապես պետք չէր ոչ մի կուսակցություն, հայերին պետք էր միայն գաղափարախոսություն, Վերնատուն, ինչպես կատարել էր Հովհաննես Թումանյանը, և փրկել ազգին, և առաջին համաշխարհային պատերազմից, և այդ ջարդերից։ Եվ Անգլիան, ֆինանսավորելով իր լրտեսների օգնությամբ այս ազնավորություններին, տալով հրահանգներ և ծրագիր, նրանք ստեղծեցին հայ հեղափոխական դաշնակցությունը, որը հանդիսանում է, եթե մենք վերցնենք դեղցը, ապա հայ ժողովուրդը դեղցի ամբողջ պարունակությունը, իսկ հայ մտավորականությունն ու հայ արժանավոր մարդիկ, որոնք կարող են երկիրը փրկել, նրա կորիզը։ Սրանց հրահանգներ ոչնչացնել կորիզը, մնացածին ղեկավարելը ավելի հեշտ կլիներ, և դրա համար հենց այդ կուսակցության անդամների օգնությամբ կատարվեց հայ մտավորականության բնաջնջումը, որից հետո կատարվեց ամբողջ ցեղասպանությունը։ Ահա հայ հեղափոխական դաշնակցության ստեղծվելու և նրանց գաղափարախոսությունը որն է եղել։ Անգլիացիք հրեաներից ստեղծել հայ հեղափոխական դաշնակցությունը, որը կոչնչացնի հայ կորիզը, և որից հետո հայ արևմտյան մեր տարածությունները հավերժ կանցնեն թուրքերին։ Ահա նրանց կատարած այդ ամենը, որը 1988 թվականին կրկնապատկեց այս ջհուդ սրիկան, ինչպես իբր Արցախը առանձնանում է Ադրբեջանից, և մենք կորցրեցինք մեր Գանձակում և այլ վայրերում, Շահումյանի շրջանում և այլ վայրերում մեր բնիկ հայկական հողերը և 300 հազարից ավելի հայր։ Դրա համար եմ ասում, սրան ուլիպես 88 թվականին պետք է մատաղարվեր Ստեփանակերտում և ասվեր ձայներդ կտրեք։ Նույն քայլը Արամ Մանուկյան, որը հանդիսանում է հայ ինտելիգենցիայի բոլորի ոչնչացման հեղինակներից գլխավորը, և սրանք, որոնք արդեն հայկական վերջին Ղարս, Սարիղամիշ և այլ հողակտորներն էին հանձնում, այստեղ ուշադրություն դարձնենք միայն մի բանի վրա. Հայաստանի առաջին հանրապետության երկրորդ կաբինետի անդամները 19 թվականն էին, նստածներ Սահակյան, Ալեքսանդր Խատիսյան, գեներալ Քրիստոֆոր Արարատյան։
իսկ կանգնածների մեջ Աղբալյան, Գյուլխալանդանյան և նորից Արարատյան. Այստեղ մնացածը հետաքրքիր չէ, երկու Արարատյաններին. Այս մեթոդը հրեաները օգտագործում են նաև հիմա Եվրոպայում և աշխարհում տարբեր երկրներում։ Իրենց ազգանունը և իրենց եղելությունը կեղծելու համար վերցնում են տվյալ տեղանքի անունով, ստեղծում իրենց ազգանուն։ Օրինակի համար լինեին Լորեցյան, Երևանյան, Ղարսյան, ինչպես նաև այս Արարատյանները։ Դրանք հայեր չեն և այստեղ ոչ ոք հայ չէ, ինչպես նաև Արամ Մանուկյանը, նրանք հայեր չէ և նրանք վերջնականապես կործանեցին մեր արևմտյան Հայաստանը, որը անդառնալի դարձավ մինչ օրս, քանի որ լևոնականները նույնպես կործանեցին մեր վերջին հողակտորը։ Եվ դաշնակների նպատակը ինչն է եղել, ինչու են անգլիացի հրեաներից ստեղծել դաշնակությունը, դաշնակների նպատակն է եղել հայերի մեջ ստեղծել կեղծ պատմություն, ստեղծել կեղծ հայրենասերներ, ոչնչացնել իսկական հայրենասերներին, իսկական մտավորականությանը և ազգը տանել կործանման։ Ահա թե հայ հեղափոխական դաշնակությունը մինչ օրս ինչ է կատարում և ինչ է կատարել այդ թվականներին։ Դուք ինքներդ ուսումնասիրեք բոլոր դաշնակների արածները, եթե խոսենք 10 օր պետք է խոսվի այս ամեկի կատարածները և կհամոզվեք, ես միայն տալիս եմ բանալին։ Եվ այսօր հայ հեղափոխական դաշնակությունը աշխարհով մեկ տարածված է այս երկրներում։ Օրինակի համար Ամերիկայի Միացյալ Նահանգներում նրանք ավելի շատ են Ռուսաստանում և եվրոպական բոլոր երկրներում կան Կանադայում, Լատինական Ամերիկայի այս երկրներում և Ավստրալիայում։ Հիմնական այն տեղերը, որտեղ պետք է հայերը լինեին, նրանք նույնպես ծաղկում են այդ բոլոր շրջաններում։ Եվ ինչն է այստեղ հարցը, 15 թվականի ազգասպանություն, դա մենք ազգ ենք, ցեղչենք, դրա համար պետք է փոխվի, գրվի ազգասպանություն։ Ինչի կատարվեց այստեղ, կատարենք նաև հետազոտություն հասկանալու համար, մեր վրա վերցնենք որոշ փաստեր և այդպիսով կատարենք։ Գևոր Քինգի հրամանը կատարեցին հրեաները, որոնք Օսմանյան կայսրության ղեկավարություն էին նշանակվել, և ներսից հայերին կործանեց հայ հեղափոխական դաշնակությունը, հատկապես այս Սրիկան Մանուկյանը։ Ինչպես մենք գիտենք, Սումգայիթի, Բաքվի բոլոր ազգասպան այդ գործողությունների հրահարողը հանդիսանում է Զորի Բալայանը և Արցախում գտնվող մյուս հրեաները, բայց գլուխ գործոցը այս Սրիկանը։ Հիմա վերցնենք մենք, իբր մենք թուրք ենք, կամ թուրքեր չենք, մարդ ենք, որ ունենք մեծ հողամաս, ունենք ընտանիք, ընտանիքի անդամները 10 հոգի են, բայց 50 հոգի մեր հողամասում աշխատում են, բացի մեր հողամասում աշխատելը, մեզ հարկ են տալիս և խոնար ձևով մեր առաջ աշխատում։ Ինչի պետք է այդ մարդկանց մենք ոչնչացնենք, որ հետագայում մենք աշխատենք։ Եթե թուրքի տեսակետից դիտարկենք, թուրքը ցանկություն կամ նպատակ էլ պետք է չունենար հայերին ոչնչացնելու։ Այսինքն այս սրիկաները, հայ հեղափոխական դաշնակությունը Թուրքիայի այդ պահին, երբ որ տարբեր կողմերում պատերազմի մեջ էր, նրանք պետք է ըմբոստանային, որպեսզի կոտորեին հայերի մտավորականությանը, հայերի հերոսներին, Անդրանիկ և նման մյուս Չաուշ և այլին, որոնց չհաջողվեց, մի մասին սրանք կոտորեցին, և վերջում հայերը մնացել էին անտեր, դրա համար կատարվեց ցեղասպանությունը, բայց Գևոր Քինգը նաև թուրքերին օգնեց
այդ շրջանի առաջին համաշխարհային պատերազմի լավագույն հրանոտներով, եւ թուրքերը այդ հրանոտներով ոչ թե կռվում էին Բալկաններում եւ այլն, նրանք կռվում էին հայերի դեմ եւ հայերին մասսայաբար ոչնչացնում, քանի որ հայ մտավորականությունը հայ կռվող անձնավորություններին հայ հեղափոխական դաշնակցությունը արդեն սպանել էր եւ տվել էր դաշտը ազատ թուրքերին կանաց երեխաներին ծերերին ոչնչացնելու։ Իսկ հայ հեղափոխական դաշնակցության բոլոր ղեկավարները դրանք ծակումով հրեաներ էին, ինչպես Զորի Բալայանը կատարեց 20-րդ դարի վերջի, 21-րդ դարի սկզբի հայոց ցեղասպանությունը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին։ Պետք է իրականությունը հասկանալ։ Օրինակի համար այսօր Ադրբեջանին ձեռք կտար, որ այդ հայերը գտնվեին Ադրբեջանում, աշխատեին, քանի որ Ադրբեջանի հայերը աշխատում էին ինժիներներ, լավ գործերի, բայց որտեղ գումար կար, հայերը չէին աշխատում։ Եվ նրանք, ռուսները, հրեաները Ադրբեջանում աշխատում էին խելքի գործերին, իսկ փողի գործերին աշխատում էին ադրբեջանցիք։ Նրանց ձեռք կտար հայերը մնային։ Ինչի դա կատարեց Զորի Բալայանը? Դա կատարեց նրա համար, ոչ թե դա Ադրբեջանի ցանկությունն է, այլ հրեաների ցանկությունն է հայերին որքան հնարավոր է ոչնչացնել, սեղմել պատին եւ վերջի մնացածներին ոչնչացնել եւ ավարտել հայերի հարցը։ Ինչի համար? Քանի որ նրանք քոչվոր ազգ են եւ ցեղ են, ոչ թե ազգ են, ինչպես թուրքերն էին խոստացել քրդերին, որ նրանց կտան պետականություն հայերին ոչնչացնելուց, քուրդերը դա կատարեցին, բայց մինչ օրս ոչինչ չունեն։ Նույնը անգլիացիք խոստացել են նաև հրեաներին, դրա համար հրեաները մեզ անխնակոտորում են մինչ օրս։ Դիտեք սասնածրերի դատավարությունը, սասնածրերի խոշտանգումը, ինչ դաժանությամբ է կատարում Սերժ Նարիմանովը և կհամոզվեք։ Եվ դա խոսում է ջհուտական նախանձը և Անգլիայի կողմից նրանց ստացած դաբրոն, որպեսզի ոչինչ ասեք ձերը կլինի։ Եվ դրա համար այս ջհուտ թուրքերի ղեկավարները, նրանք ոչնչացեցին հայերին, որոնց օգնեցին այս երկու ջհուտները, նույնպես որոնք մի կողմից էին, սրանք մի կողմից, հայերը երկու ջրի արանքին էին մնացել և երկու կողմից էլ և ռուսներն էին ոչնչացնում և թուրք քրդերն էին ոչնչացնում հայերին անգլիական, ռուսական զենքերով և հայի գումարներով, որին օգնում էր Արամ Մանուկյանը, որը չգիտեմ ինչու ձեզ համար հերոս է հանդիսանում։ Եվ այժմ ազգությամբ թուրք Լևոն Տեր-Պետրոսյան այս երկու ջհուդները, որոնք ունեին այս կիլլերների ղեկավարը, և այս կիլլերների ղեկավարը Մոնթե և այլն հայ բոլոր հերոսներին գնդակահարեց հետևից, որպեսզի սրան ճանապարհը հարթ լինի, ինչպես նաև դա կատարել են հրեաները Հայաստանում հայ հեղափոխական դաշնակցությունը։ Եվ որից հետո Գարբաչովը և Ելցինը բացեցին երկրորդ հայոց ցեղասպանությունը, որը իրականացրեց Զորի Բալայանը, որից հետո Հայաստանը լրիվ կործանման տարան այս երեք սրիկաները։ Ահա ամբողջ ճշմարտությունը այն մասին, որ դուք ասում եք Լևոն Տեր-Պետրոսյանը հեշական է, Ռոբերտ Քոչարյան, թե Սերժ Նարիմանովը ՀՀԿ-ական է, ՀՀՇ, ՀԿԿ և այլ կուսակցություններ չկա, սրանք նույնպես հայ հեղափոխական դաշնակցության անդամներ են, միայն տարբեր անուններ են փոխել կուսակցությունների, և հայ հեղափոխական դաշնակները ամբողջ աշխարհի հայերին ճնշում, ամբողջ աշխարհի հայերին խեղաթյուրում և ոչնչացնում են։ Դրա համար
ՀՀՇ-ի կուսակցություն, ՀՀԿ եւ այլն մեկ քննարկի։ Սրանք բոլորը հայ եղափոխական դաշնակցության հրեաներն են։ Դա հրեաների կուսակցությունը մեր երկրում եւ այն երկրներում, որտեղ հայեր կան, որոնք սկում են հայերին եւ ոչնչացնում։ Ինչ անել։ Արդերկրում գտնվող բոլոր հարուստ թե աղքատ հայերը հրաժարվել հայ հեղափոխական դաշնակցությունից։ Արդերկրում եւ Հայաստանում հրաժարվել եկեղեցի գնալուց։ Եթե իրոք մոլի հավատացյալ եք եւ հավատում եք այդ կեղծիքին, ապա ինչպես Աստվածաշնչում է գրված, որ ես լավ գիտեմ այդ սև մագիան, կարող եք ձեր տներում աղոթել, ձեր տներում խանութից գնել մոմ, վառել այդ մոմը, չգիտեմ դա ձեզ ինչ է տալու։ Բայց եկեղեցին մեկ գնա, քանի որ հայ հեղափոխական դաշնակցությունը եւ եկեղեցին միասին գործելով ոչնչացնում են հայ կոչվածին այս աշխարում։ Երրորդը, արդերկրում կառուցել միայն հայկական դպրոցներ, դպրոցներ, գեղեցիկ դպրոցներ մեծ դալիշներով, հիմնականում բոլոր երեխաներին սովորեցնել հայերեն, սովորեցնել ճշմարտությունը աշխարհի, ոչ թե կրոնավորներ սարքել, այլ գիտնականներ, արվեստի, արեստի խոշոր մասնագետներ։ Կրոնական մեզ ընդհանրապես հարկավոր չէ, որպեսզի հայը դառնա կեղծիքի զո և սկսի մյուս հայերին կեղծիքի զո դարձնել, ոչ։ Եվ այդ դպրոցներում կատարեք նույնպես կամ գաղտնի դալիշներում իսկական հայերը արտասահմանում և Հայաստանում հավաքվելով ստեղծեք վերնատուն և այդ վերնատանը կատարեք այն ամբողջը, ինչը կլինի հայանպաստ և Հայաստանի փրկության, թեկուզ տվյալ երկրում ձեր բոլորի փրկության, բարեկեցության և բոլոր տվյալ երկրում գտնվող ցեղերից ավելի լավը լինելը։ Դա նույնպես հայի գերագույն խնդիր պետք է լինի, բարձրացնել հայը հային մինչև վեր, որտեղ կարող է։ Արդերկրից օգնել միայն Հայաստանում կոնկրետ հայերին, որոնք կոնկրետ գործողություններ են կատարում, այլ ոչ թե Արցախի ճանապարհների համար, Եկաշարժի ստուժածների տների համար, այդ բոլոր գումարները ջհուդական Նարիմանովյան բանդան խշռում է եւ ձեզ խափում ցուցադրելով մի քանի նկարներ։ Ահա այս ամենը ինչը պետք է կատարվի, քանի որ հայ հեղափոխական դաշնակցությունն է մինչ օրս այդ ջհուդական կազմակերպությունն է, իբր ինքը կուսակցություն է հսկում և ոչնչացնում հայերից և Հայաստանը։ Վերջաբան ինչ անել, անմիջապես վերացնել սրանց, սրանց և արտասահմանում գտնվող բոլոր այս ղեկավարներին, կամ եթե չեք ցանկանում ոչնչացնել, հրաժարվել նրանցից, ստեղծել վերնատուն, ինչպես Հովհաննես Թումանյանը կատարեց, և փրկել մեր հայրենիքի վերջին բեկորը, եթե դա չկատարենք, մենք կլինենք արդեն քոշոր ցեղ։ Եվ տարբերեք հրեաները հայերից, հասկացեք ով է իրական հայ և նշաններ կատարեք իրար հետ, որպեսզի հասկանաք դա հայ է թե չէ, ինչպես հրեաներն էին կատարում Արարատյան, Կոտաքյան և այլն և այլն և այլն։ Ահա ամբողջ ճշմարտությունը, և սրանք հայեր են, բայց նման հայերին պետք է նաև գնդակահարել, որպեսի չդառնան սրանց ստրուկները և հայերին խապեն, 100,000 հայի խապած այս երեք սրիկաներին և սրանց անդամներին, բոլորին պետք է գնդակահարել, քանի որ 100,000 հայի նրանք արդեն փչացրել են նրանց հավատը, ահա ամբողջ ճշմարտությունը, և կատարեք այս բոլոր կետերը, եթե ցանկանում եք փրկել մեր հայրենիքը։